Բարև ձեզ։ Եթերում Բարթոք հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Բարև ձեզ։ Անցնող շաբաթը հակասական կարելի է անվանել երկու իրադարձությունների նշվեցին, մեկ այսօր Հայաստանի անկախության 33-րդ տարեդարձն է եւ երկու օր առաջ սեպտեմբերի 19-ին Արցախի հայաթափման, էթնիկ զտման, արցախահայության բռնի տեղահանության առաջին տարելիցներ եւ այս հակասականությունը դրսեւորվեց նաեւ այն միջավայրում, որում այս երկու իրադարձությունները նշվեցին, մեկը ողբերգական, մեկը նվիրական, եւ հակասականությունն արտահայտում է նաեւ նրանով, որ այս երկու իրադարձությունների մեջ կա օրգանական դիալեկտիկական կապ, որի մասին այդքան չի խոսվում, կամ խոսվում է շատ գրեհիկ ձևով։ Ես Գառնիկ, թվում է, թե այս իրավիճակում պիտի առանձնապես տրամադրություն էլ չլիներ նշելու անկախության օրը, անկախության 33-րդ տարեդարձը, որովհետև փաստացի առաջին անգամ է, որ անկախության օրը նշում ենք առանց Արցախում գոնե մեկ հայի։ Ընդ որում առաջին անգամ երևի մեր պատմության, հա, առնվազն 3000 տարի, եթե ոչ ավել, այնտեղ հայեր են ապրել, եւ հիմա այնտեղ առաջին անգամ հայեր չեն ապրում, ընդ որում Հայաստանի իշխանությունները դրա համար անգամ Արցախի հայաթափման կապակցությամբ անգամ սկսոր չհայտարարեցին, բայց թվում է, թե պիտի մի քիչ ավելի կոտրված դրամատուրգիայով նշեինք անկախության օրը, բայց այստեղ ուրիշ հարց կա։ Ի վերջո դրանով մեր անկախությունը, ինքնիշխանությունը ավելի է կարևորվում, որովհետև ամեն դեպքում այն իրավիճակը, որում հայտնվել ենք եւ որից պիտի դուրս գանք, եթե պիտի կարողանանք դուրս գալ, հիմնական միջոցը լինելու է Հայաստանի անկախ պետությունը։ Պետությունն է այն միակ գործիքը լինելու, որ այդ քո նշած այս ցանր իրավիճակի այդ աղետի հետևանքները կարող ենք հաղթահարել, եթե կարող ենք։ Համաձայն եմ, արդեն պետությունն է լինելու, բայց այստեղ կա հստակեցումների կարիք։ Նախ անկախության տոնը այն իմաստով, որով նշվում է այսօր եւ այն իմաստով, որով ամենատարբեր ուղերձներ են հղվում, իրականում դա ինչ որ իմաստով կեղծ տոն է կամ կիսաբովանդակ տոն է, ասեմ ինչու, որովհետև նորանկախ Հայաստանը կամ Հայաստանի անկախությունը նվաճվել է, ձեռք է բերվել 88 թվականի Ղարաբաղյան շարժման արդյունքում կամ որպես դրա հետևանք, այսինքն կան բազմաթիվ փոխարինչություններ, կապվածություններ, որ Հայաստանի 3-րդ հանրապետությունը Արցախյան շարժման, հետագայում նաև Արցախի եւ որ ոչ պակաս կարևոր է Հայաստանի Արցախի անվտանգության երաշխավոր լինելու կարգավիճակի բերումով իրողությունների համախումբ է։ Ես նկատի ունեմ, որ առանց Արցախի այն անկախությունը, որը Հայաստանը ձեռք է բերել 91 թվականին, դա կիսատ անկախություն է, դա անբովանդակ անկախություն է, եւ ամենասարսափելին այն է, որ բովանդակության պակասեցումը կամ բովանդակության նահանջը ամենօրվա հետ ավելի խլանում է ձևի գերակայության պատճառը, որովհետեւ տես, ուղերձներ են հղում, անպագորգոր հայտարարություններ են անում, բայց անկախության եւ դրան զուգահեռ նաև ինքնիշխանության իրական բաղադրիչները ամեն օրվա հետ ավելի պակասում են։ Դες սա իրականում բավականին բարդ թեմա է, լուրջ թեմա է, եւ Հայաստանի իշխանությունները, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը, շատ լավ, շատ ճարպկորեն փորձում է մանիպուլացնել դա։ Ես ուղերձում եմ, այսօրվա ուղերձում եմ, որին դեռ առանձին դետալների կանդրադառնանք, բայց դες ինչ է ասում։ Նա էլի շարունակում է շեշտել Հայաստանի, որ Հայաստանի անկախությունը, մեր 29743 քառակուսի կիլոմետր տարածքը, սա է եւ այլն եւ այլն։ Ինչ եմ ասում, մանիպուլացնում է, որովհետեւ իսկ Հայաստանի ո՞ր իշխանությունը այդպես չի ասել, բոլորն են ասել, որ այո, սա է Հայաստանի հանրապետությունը, բայց դա չի նշանակում, որ այդ 29743 կիլոմետրից դուրս Հայաստանը շահեր չունի եւ անելիքներ չունի։ Նիկոլ Փաշինյանը ասում է, չունենք, ասում է, սա է եւ վերջ, դրանից դուրս ինչ կա,
դա է Հայաստանը, դրանից դուրս մենք ոչ մի բան չունենք, ոչ մի շահ չունենք, շահեր չենք հետապնդում, հրաժարվում է ամեն ինչից, ավելի են հենց այսօրվա ուղերձում, նա էլի հիշատակում է 2020 թվականը, Եվ ասում եմ, որ այ այդ պահից է, այդ պահին մենք իրապես անկախացանք։ Էլի լավ է, որտեղ իր թիմակիցներից են մենք։ Մենք դրան դեռ կանդրադառնանք, կարում ենք, որովհետև սեպտեմբերի 19-ը շատ ավելի ցինիկ և գռեհիկ գնահատականների արժանացել, բայց եթե խոսենք այսօրվա Նիկոլ Փաշինյանի ուղերձի մասին, ես հասկացա 44-օրյա պատերազմը։ Ես հասկանում եմ, դրան դեռ կանդրադառնանք, նա այսօրվա ուղերձում էլ ինչ-որ թվարկումներ է անում և իր սովորության հանգույն էլի առաջին պլան է բերում հարկատուներին, ասում է, մենք ամեն օր պետք է այո ասենք անկախությանը, անկախության հարցին, և այդ մասին չեմ ասում ես, այո, ամեն օրվա մասը ճիշտ է, բայց որպես առաջին պլան էլի բերում է հարկատուներին, այսինքն հարկ վճարենք, որ անկախ լինենք, դա էլի գռեհիկացման, պարզունակացման շատ ցայտուն օրինակ է, բայց դա ոնց որ աշխատում է։ Նայ, ես ինչու սկզբում խոսեցի բովանդակության ու ձևի մասին, այս իշխանությունները պիտի ընդունենք, որ հաջողությամբ կարողանում են դեգրադացնել, խեղել հասկացություններն ու արժեքները, այսինքն նրանք ինչպես 44-օրյա պատերազմին ընթացքում էին պարտությունը մատություն որպես հաղթանակ, հետո նվաստացումը որպես հպարտություն, տարածքներ զիջելը որպես տարածքներ վերցնելը։ Ինձ մի բան ասեմ, միտքդ կշարունակես, այսօրվա ուղերձում էլ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ես շարունակելու եմ սխալներ գործել, անոնսը տալիս է արդեն, ասում է, սխալներ շատ եմ գործել, բայց իհարկե շարունակելու եմ սխալներ գործել։ Բայց հետո ներողություն կխնդրի բնականաբար, որովհետև քանի դեռ ներողություն խնդրում է, դա անցնում է, դրա համար էլ նա շարունակելու է սխալներ գործել, ինչ վերաբերում է այդ ուղերձի մյուս հատվածին, որ ամեն օր պետք է այո ասենք, այո, դրա մեջ կա ճշմարտություն, այդ այո ասելը գեղեցիկ հայտարություններով չէ, այո ասելը այնպիսի պետություն կառուցելով է, որը կչեզոքացնի բոլոր այն սպառնալիքները, որոնք այսօր Նիկոլ Փաշինյանի ու նրա իշխանության պատճառով, ճիշտ է ասում, Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի պիտի ամեն օր պայքարի հանուն անկախության, և ինչպես դա պիտի արտահայտվի, պիտի պայքարի, որպեսզի ունենա այնպիսի իշխանություն, որը կգործի հանուն Հայաստանի Հանրապետության պետական շահերի, և դա ոչ թե պիտի անեն քաղաքական ուժերը միայն հատվածաբար երկու շաբաթ մեկ, այլ Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի պիտի հասկանա, որ եթե մենք ուզում ենք ունենալ անկախ պետություն, որպեսզի հետ այդ թվարկած խնդիրները լուծենք, պիտի ունենանք ամեն մեկ պիտի պայքարի, որպեսզի ունենանք նորմալ իշխանություն, պետական շահերով առաջնորդվող։ Այ այս հարցում նա ճիշտ է ասում, մնացած ամեն ինչը մանուկ է։ Բայց եթե հասարակությունը քաղաքացիները առաջնորդեն Նիկոլ Փաշինյանի ուղերձով, նրան առաջ որպես այդ ուղերձի առաջին քայլ նրան պետք է հեռացնեն իշխանությունից, որովհետև նրա արկայությունը Հայաստանի ղեկավարի պաշտոնում ուղղակի հակոտնյա է իրական անկախությանը, իրական պետությանն ու իրական պետականությանը, բայց ինչու են այդուհանդերձ շարունակում զբաղեցնել այդ պաշտոնը, որովհետև ասացի, նորից կրկնեմ, նորից ասեմ, հաջողում է գրեթե ամեն ինչ սպառողականության դաշտ վերելու իր քաղաքականությունը, նա գրեթե բոլոր արժեքները, գաղափարները կարողանում է մցնել սպառողականության նեղ պրիզմայի մեջ, օրինակ անցած շաբաթ խոսում էր Հայաստանի անվտանգության, անկախության մասին, ինչ-որ համաժողովում, և այսպիսի արտահայտություն արեց, որ մեր անվտանգությունը մենք պետք է չափենք այնպես, որ եթե մեր անվտանգությանը ինչ-որ բան սպառնա, որևէ երկրի, որևէ սուպերմարկետում, որևէ դարակաշար պետք է դատարկվի։ Դե սպառողականությունը, բայց եթե անգամ ենք այդ տեսանկյունից նայենք, եթե անգամ, հա, չէ, որ այսպիսի հայտի խոսք կա, չէ, շատ հայտի թեորիա արտահայտություն կա, ասում է, հանուն անկախության, հանուն ազատության պետք չի հրաժարվել, պետք չի անկախություն, ազատությունը զիջել անուն մի կտոր հացի, որտեղ չունենաս անկախություն, հացն էլ կխլեն։ Հիմա եթե մենք այս տեսանկյունից ենք նայում, ենթադրենք այդ տեսանկյունից նայենք, հա, սպառողականության, հիմա Նիկոլ Փաշինյանի քաղաքականության արդյունքում, օրինակ մենք կորցրեցինք Արցախը, Արցախի շնորհիվ Հայաստանի հացի պահանջարկի, ծորնի պահանջարկ մոտ 40% ինքնաբավ էր,
չկա դա, մենք ինքնաբավությունը իջել է 20%-ով։ Եվ դրա համար մեզ այսինքն մայրաքաղաքներից մեզ հիշեցնում են, որ այսքան տոկոսը ձեր հացահատիկի մենք ենք մայրաքաղաք։ Այսինքն նույնիսկ սպառողականության տեսանկյունից դու չունես անկախություն, չունես ինքնիշխանություն, կամ կորցրել ես դա, զիջել ես դա, իր քո իրական ինքնիշխանությունը նվազել է նույնիսկ այդ բարինային անվտանգությունը։ Այսինքն այդ սատանայական թեզը, որ Արցախը մեր ինքնիշխանության անկախությանը խանգարում էր, տվեցինք անկախացանք, դա հիմարություն է, որովհետև անգամ վիճակագրությունն է հակառակի մասին խոսում, ընդ որում միայն հացահատիկը չի, Հայաստանի էլեկտրաէներգիայի պահանջարկի որոշակի մասը ևս Արցախում արտադրվող էլեկտրաէներգիայով է լրացվում, հիդրոէլեկտրակայանների այլ աղբյուրների, եւ այսօր օրինակ, որ Երևանում այդքան հաճախակի էլեկտրականության անջատումներ են լինում, ամեն ինչի մասին խոսում են բացի դրանից, բայց էականորեն կրճատվել է նաև Արցախից ստացվող էլեկտրաէներգիան։ Բայց էլի եթե վերադառնանք այդ սպառողականությանը կամ սպառողականացմանը հասկացությունների, այդ գրահիկ կարգախոսը այստեղ հաց, այստեղ կաց, հա, որ անընդհատ տարբեր մոդիֆիկացիաներով ներկայացվում է հասարակությանը, դա ևս խափեություն է և մանիպուլյացիա է, որովհետև եթե դա դիտարկում ենք այն քաղաքականության շրջանակներում անվտանգային, որը իրականացնում է Հայաստանի իշխանությունը, այդ արտահայտությունը ասույթային, եթե կաղապարներով ձևակերպենք, իրականում նեղարա տեղարա ժողովրդական խոսքի արտահայտություն է, որովհետև երբ անընդհատ Հայաստանի տարածքները նվազում են և իշխանությունը ցույց է տալիս, որ չի պայքարելու դրա դեմ, և հետո հայտարարում է այստեղած, այստեղ կաց, իրականում դա նշանակում է, որ նեղարա տեղարա, որպեսի լինի այստեղ հաց, այստեղ կաց, որպեսի ադրբեջանցիները գան, որի դեմ պետք չի առնել, որովհետև դա կվնասի խաղաղության գործընթացին, չէ՞։ Դες այդ ռադիոտան այդ հայտի բանը, որ եղավ ժամացույցների տակ գրությունը, խնդիրը այդ չի, խնդիրը այդ գերությունը չի, ես հետևում էի սոցկայքերում դրա արձագանքներին շատ բոր, և ինչի մասին այդ խոսակցությունը, որ սա հասարակությանը հոգեբանորեն են նախապատրաստում են, վաղը մյուս օրը արդեն ճանապարհները կբացվեն, ադրբեջանցիները թուրքերը անարգել կերթևեկեն, արդեն սոկարի ինչ-որ լցակայաններ կկառուցվեն, և այլ, և այլ, և այդ թեմայով էր խոսվում դա, և գիտես ինչն է խնդիրը, դա ներկայացում էր որպես ինչ-որ մի ահավոր վատ բան, այո, դա ահավոր վատ բան է, եթե դա արվում է ուժով, եթե խաղաղության համաձայնագիր ստորակ, դա շատ նորմալ է, այդպես էլ պիտի լինի, բայց եթե դա չի լինում, եթե դա չի լինում և Ադրբեջանը պարտադրում է դա, դա արդեն ոչ թե խաղաղության բերած հացն է, դա խաղաղության բերած հացը չի, դա այն փոքրիկ փշրանքն է, որը կարող են մեզ տալ, որպեսզի մեզանից խլեն մնացած ամեն ինչը, սրանք սա սպառողականության հետ կապ չունի, այսինքն հաց խնդիրը միայն այստեղ հացը չի, խնդիրը այդ հաց վաստակելու ձևերն են, պիտի այդ հացը քեզ որպես ողորմություն չտան հանուն քո արժանապատվության, հանուն քո երկրի, հայրենիքի, քո անցյալի և այլն, մենք պիտի կարողանանք վաստակել այդ հացը արժանապատիվ ձևով, ինչը որ կտրուկ հակասում է այսօրվա իշխանությունների գործունեությանը պահվածքին, որովհետև իրենք հիմքում դնում են հացը, և ոչ թե այդ հացը արժանապատիվ վաստակելու ձևերը։ Արմեն, իրենք ոչ միայն հիմքում են դնում հացը, այլ հացը դնում են ամենայնից վեր, և երևի պիտի խոսել այն մասին, որ երբ մենք քննարկում ենք այստեղ հաց, այստեղ կացը կամ նյութականացումը, դա ամենևին չի նշանակում, որ նյութականը կամ հացը կարևոր չի, հայեցակարգային առումով այս իշխանության ընդհուպ այլասերված հոգեբանությունն այն է, որ հացը դոմինանտ դարձնելով մենք նվազեցնում ենք այն ավելի կարևոր արժեքները, որոնց դեպքում այդ հացը պիտի դառնա սովորական ենթադրվող հետևանք, եթե ավելի պարզ
երբ որ պայքարում են Նիկոլ Փաշինյանի այս խեղված քաղաքականության քարոշչության դեմ, հիմնականում պայքարում են ծաղրելով, հեգնելով, հայհոյելով եւ հասարակության բավական մեծ մասի մոտ տպավորություն է ստեղծում, որ պայքարողները հացին դեմ են, հաց ասելով նկատի ունեմ կեցության կարևորությունը, բայց այդպես չի։ Մարդկանց պետք է պարզապես բացատրել, որ մեր նպատակը պիտի լինի այնպիսի պետություն ունենալը եւ կառուցելը, որում հացը, այսինքն նյութական բարեկեցությունը կլինի ենթադրվող հետևանք, ոչ թե նպատակ։ Այսինքն, ինչպես շատ այլ կարևոր հարցերում ենք նպատակի ու միջոցի մեջ խառնել ենք, դրա համար, նաև դրա համար այդ կարողությունն աշխատում է։ Ինչ վերաբերում է Բաքվի ժամանակին այդ աղմուկ հանած, հա, մի քանի օր շարունակ, այստեղ մի երկու շերտ կա, որ երևի պետք է տարանջատել։ Կոնկրետ ռադիոյի, հանրային ռադիոյի աշխատակիցներին իհարկե պետք է արժանին մատուցել, որովհետև իրենց օջախում, հա, իրենց չափով այդ ընդվզումը բարձրացրեցին եւ նորմալ էր դա միանգամայն, բայց կարծեմ մի փոքր, եթե ոչ նորմալ, անբնական էր այն հանրային ցասումը, որ դրա շուրջ ծավալվեց, ոչ թե որ չպետք է լիներ ցասում, այլ որովհետև մենք ապրում ենք իրականությունում, որտեղ Բաքվի ժամացույցը կպցրած է ոչ միայն ռադիոտան պատին։ Իրականում Հայաստանը քաղաքական առումով արդեն 2-3 եւ ավելի տարի ապրում է Բաքվի ժամանակով։ Եկեք իրեր իրենց անուններով կոչենք, որովհետեւ կատարել Բաքվի պահանջները, կենսական պահանջները, դա բովանդակային իմաստով նույնն է, ինչ ապրել Բաքվի ժամանակով։ Եվ բացի այդ, Հայաստանի իշխանությունը, եւ բացի այդ, եթե խոսում ենք չափան միավորներից, այս ժամանակից բացի մյուս միավորն էլ տարածությունն է, Արցախը որպես տարածություն, որպես տարածական չափան միավոր արդեն ուղիղ 1 տարի, նախ 4 տարի Արցախի մեծ մասը, 1 տարի Արցախ ամբողջությամբ Բաքվի ժամանակային եւ տարածական տիրույթում է։ Մենք կարծես թե որպես հասարակություն դրա հետ համակերպվել ենք, Հայաստանի ինքնիշխան տարածքներից 200 քառակուսի կիլոմետր եւ ավելի տարածություն Բաքվի ժամանակի ներքո է գոյատևում, բայց մենք այսպես հատվածական առիթներով ֆլեշմոբեր ենք կազմակերպում, մեր ցասումը արտահայտում ենք, այսինքն, քանի մենք հանդուրժում ենք որևէ իշխանության, որը քաղաքականություն կառուցում է Բաքվի բոլոր պահանջները կատարելու սկզբունքով, պետք է ընդունենք, որ Հայաստանում գործում է Բաքվի քաղաքական ժամանակը, եւ սրա հետ կապված եւս մի հետաքրքիր, հա, կամ ողբերգական խորհրդանշականություն, այս ամեն ինչը արվում է մի մարդու կողմից եւ միջոցով, ով իր կարիերան կերտել է հայկական ժամանակ անվանումով միավորի միջոցով, հա, այստեղ չգիտեմ, սա պատահականություն է, թե ճակատագրի կամ աշխարհակաղակականության հեգնանք, բայց պետք է բոլոր այս հարցերին նայել մի քիչ մեծ պատկերով։ Այս գործունեությունը իշխանությունների ինձ հիշեցրեց խորհրդային տարիներին այդ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի, այդ մարզ խորհրդի նախագահ կարճը Բորիս Կևորկով, որի միջալուց Հայր Ալիևի հուսալի ընկերներից մեկն էր, հավատարիմ շրջապատից էր, նեղ շրջապատից էր, կինը ադրբեջանցի, հա, ինքն էլ Ղարաբաղցի չէր, եւ հենց դրա համար էլ իրեն Ալիևը նշանակել էր լղի մարսխումի խոսքով, լղի ղեկավար կոմունիստական կուսակցության, եւ 88 թվականին, երբ դա պարզ է նշանակել, որպեսզի Ադրբեջանի բոլոր պահանջները կատարի, եւ երբ 88 թվականին այդ հայտնի մարսխորթի որոշումը կար դիմել Ադրբեջան եւ Հայաստան, որպեսզի Ղարաբաղ Ադրբեջանի կազմից դուրս գա, մտնի Հայաստանի կազմ, Կևորկովը նույնիսկ կնիկներ գողացել, որպեսզի հանկարծ այդ փաստաթղթակ այդպեսի կնիկ չլինի, եւ երբ 88-ին գործից հանեցին, նա Բաքվում էր ապրում, փախավ Բաքու, միջև 93 թվականը փախավ Բաքվում էր ապրում, հետո գնաց Մոսկվա, այնտեղ էլ մահացավ, նրա միջոցով էին արվում Ադրբեջանի բոլոր պահանջները իրականացվում, որովհետև նա արցախցի չէր, Ղարաբաղցի չէր, նաև գուցե պատճառներից մեկը դա էր։ Հիմա, երբ որ Արցախի դեմ ինչ արվում է, Նիկոլ Փաշինյանի իշխանությունների ձեռքով է արվում, եւ նա ինքը իր համարում է, որ Արցախը Հայաստան չի,
եթե նա այդպես չհամարեր, այդքան պաշտպաներ էր շահել, այստեղ այդ նմանությունը կա, եւ այդ քարոզչությունը, որ այս օրերին իրականացվում է Արցախցիներ, առաջ Արցախինը դեպեր իրականացրում է քարոզչություն։ Դե դրա արդյունքում Արցախը կորսվեց կամ հանձնվեց։ Հիմա Արցախցիների դեմ։ Իսկ ինչով է ավարտվելու Արցախը հայերի դեմ քարոզչությունը, դա այդքան էլ հռետորական հարց չի, բայց մի հռետորական հարց ես տամ քո շատ դրամաբանական համեմատության հետ կապված, Գևոր Կվի մասին խոսելով ասացիր, որ նրան Հայրալիևն էր նշանակել, որպեսզի անի այն ինչ արեց։ Այդ դեպքում էլի այդ նմանությունները հաշվի առնելով պիտի փորձենք հասկանալ, իսկ ով է նշանակել Նիկոլ Փաշինյանին եւ նրա իշխանությանը։ Այո, ես չգիտեմ ով է նշանակել, բնականաբար, ասենք լավ, ընտրել է մեր ժողովուրդը, ընտրել է, որովհետև հավատացել է։ Ես մի փոքր դետալային ավելացում անեմ իմ հարցին, ընդամենը 3 Բաքվի բանտում գտնվող Ռուբեն Վարդանյանը բաց նամակ էր տարածել, որում պատասխանել էր Նիկոլ Փաշինյանի տխրահարճակ ասուլիսում իրեն հղված այդ մեղմ ասած ոչ նորմալ հարցերին, հա, որով Նիկոլ Փաշինյանը խախտելով բոլոր կանոնները, քաղաքավարության, բարեկրթության եւ այլ գրեթե մեղադրել է Ռուբեն Վարդանյանին լրտեսության մեջ, բայց ինչն էլ հետաքրքիր, հիմա մենք պատասխանները չենք քննարկելու, Ռուբեն Վարդանյանին Բաքվի բանտում հղել են այն հարցերը, որոնք Նիկոլ Փաշինյանը հնչեցրել է իր ասուլիսի ընթացքում։ Հիմա քո հիշատակած հայկական ժամանակ թերթում էլ կարծիք է հրապարակվում, որ Ռուբեն Վարդանյանը գուցե ադրբեջանական լրտես է։ Այսինքն ստացվում է, որ ադրբեջանական լրտեսը գտնվում է Ադրբեջանի բանտում, իսկ Հայաստանի հերոս իշխանությունները կատարում են Ադրբեջանի բոլոր պահանջները հերթով ներկայացնելով, թե իբր այդ իրենց պահանջները չի, այդ մենք եթե չպահանջեին էլ անելու։ Բայց միևնույն ժամանակ Ադրբեջանի իրավապահ մարմինները, չգիտեմ, որպես հանձնարարություն, թե որպես օգտակար հնարավորություն, իրենց մոտ պահվող հայ ռազմագերուն հարցեր են ուղում Հայաստանի վարչապետի հնչած հարցերը կրկնելով։ Հասկանալի է, չէ՞, որ որևէ մեկը Ռուբեն Վարդանյանին հարցեր չի ուղում իրեն ներկայացված չագերտավոր մեղադրանքը մեղմացնելու համար։ Բնականաբար հարցեր են ուղում, որպեսզի ավելի ապացուցեն մեղադրանքը, եւ այս փոխառնչությունները կան, ուղղակի շատ պատկերավոր էր եւ քո համեմատությունը Գևոր Կվի հետ եւ նրա գենեզիսը եւ համադրությունները այսօրվա իրականության հետ, բայց այսօրվա իրականության եւ հակասությունը եւ ողբերգականությունն այն էր, որ ինչպես հաղորդման սկզբում խոսեցինք, ընդամենը 2 օր առաջ մենք նշում ենք այդ սարսափելի տարելիցը Արցախի հայաթափման կորստի մեծ հաշվով, հա, Հայաստանի իշխանությունները համարում են Հայաստանի իրական անկախության, եւ այդ տարելիցը նշում են գործնականում միայն արցախցիները, արցախահայերը եւ Հայաստանի այն շրջանակները, որոնք այս կամ այն կերպ կապված են կամ գիտակցում են Արցախի հայկականությունը, բայց հայկական պետությունը որպես սուբյեկտ այդ սկո արարողություններին ներկա չէ, բայց դա եւս իր պատճառներն ունի։ Ես ասում եմ, ախր 265 զոհու անհայտ կորած 2 օրում, գումարած մոտ 230 այդ բենզինի պահեստի պայթյունից, 500 զոհ Արցախի ամբողջական կորուստ, հայաթափում եմ, Հայաստանի իշխանությունները նույնիսկ սկոր չհայտարարեցին, համարեցին, որ դա մեր գործը չի, դա Հայաստանի գործը չի։ Իսկ հիշում ես հենց այդ օրերին, 20 անցած տարվա այս օրերին, սեպտեմբերի 19-ի նախորեին, երբ Մակում նախորին էր թե նույն օր Հայաստանի իշխանությունները հայտարարեցին, որ Արցախայցյան ոչ մի բան չի սպանում, ոչ մի վտանգ չի սպանում։ Երբ Նիկոլ Փաշինյանը սեփական արտգործ նախարարին ծաղրի ենթարկեց, ընդամենը մի քանի ժամ առաջ նրա ելույթից հայտարարել է, որ ոչինչ չի սպառնում, եւ Ադրբեջանի արտգործ նախարարը ի պատասխան Նիկոլ Փաշինյանի սեփական արտգործ նախարարի հղում կատարեց նրա ղեկավարին, բայց ես հիշում եմ ոչ միայն դա, այլ նաեւ սեպտեմբերի 19-ին մի քանի օր անց դրան հաջորդած օրերին Հայաստանի իշխանությունների լկտի ցինիկ հայտարարությունները, եւ հիշում եմ
ԿՊ-յականներից մեկի, որը հետո որևէ նախարար դարձավ, ուղիղ հայտարարությունն այն մասին, որ սեպտեմբերի 19-ը իրական Հայաստանի իրական անկախության օրն էր, որովհետև Արցախի հանձնումով կամ կորստով մենք իրապես անկախացանք։ Հիշում ես, մենք այդ մասին խոսել ենք նաև մեր հաղորդման շրջանակներում, և հետո այդ թեզը շարունակվեց, Նիկոլ Փաշինյանը ինչ որ ելույթում Արցախը հայտարարեց կամ որակեց որպես Հայաստանի վզին գցված պավադոկ, կարծեմ, չէ, այդպես կոպիտ արտահայտվեց, հա, որից ձերբ ազատվեցինք, եւ այդպես շարունակ։ Հիմա էլ արցախցիներն են, չէ՞, այս վերջին այս աղմկահարույց քրգործը, որ ամենտեղ հեգնանքով կամ քնձիծաղով են մեկնաբանում, որ հատուկ շեշտում են, չէ՞, որ Արցախի նախկին բնակիչներ իբր Ռուսաստանում, իբր, չի դեմ իբր թե չէ, որ այ եկել հեղաշրջում էին այլ, այսինքն Ռուսաստանը ուզում է այստեղ այդ հեղաշրջումը իրականացնել, որպեսզի ունենա, այսինքն դա ոչ թե Նիկոլ Փաշինյանի դեմ է, այլ Հայաստանի դեմ է, եւ այլ, եւ այսպես շարունակ, այսինքն դրանք այն հարցերն են, որոնք կարող են դամոկլյան սրի պես կախված լինել ցանկացած մեկի գլխին։ Առաջ արտաքին թշնամիով էին վախեցնում, հիմա արտաքին թշնամին դարձել է, կարծես թե, խաղաղության, հա, ինչ-որ կողմ, բարեկիրթ, հա, չնայած ոչ մի խաղաղություն էլ չի հաստատում, այս հիմա պետք է ներքին թշնամիներ, որոնցով պիտի վախեցնեն, հա, մեր հասարակությանը, և ստիպեն, պարտադրեն կամ քարոզչությամբ համոզեն, որ այ այսը Նիկոլ Փաշինյանի իշխանություն, Հայաստանի ինքնիշխանությունն է դա։ Չկա, մենք կախված ենք լինելու այս բևեռից կամ այն բևեռի խոսքով, բոլորից կախված ենք լինելու, գալու են մեզ կոտորեն, հոշոտեն, վերացնեն։ Երբ խոսում ենք այդ բոլոր զազրելի թվացող, հա, գործողություններից, որ անում է, որովհետև այն քարոշչական կեղտը, որ ուղվում է Արցախը հայերին, այլ գնահատականի դժվար է արժանացնել, հա, ասենք Հայաստանի պատգամավորի կարգավիճակ զբաղեցնող մեկը, ասում է, հյուր են, թող իրենց հյուրի նման պահեն, բայց սրանք, Արմեն, այնպես չի, որ որևէ առանձին վերցրած պատգամավորի անբարոյականության արտահայտություն են, մի ուրիշի տգիտության, մյուսի անդաստիրակության, ես կարծում եմ, բոլոր այս գործողությունները շատ լավ մշակված ծրագրի, չգիտեմ, պլանի շրջանակներում են, և ընդհանուր առմամբ տեղավորվում են նրանք, որ մայրաքաղաքումը պլանավորվում է, դրանք տեղավորվում են պայմանականորեն ասած այն սոցիալական ինժիներինգի կամ ճարտարապետության շրջանակներում, որով զբաղվում է Նիկոլ Փաշինյանը։ Ես ինչու սա հիշեցի, դու ասում ես, տես, ներքին թշնամի են կերտում, չէ, իդեմս արցախահայերի, ու դա այդ ճարտարապետության այսպես կոչված մի մասն է միայն, հայրենասիրության նոր մոդել, հայրենիքի նոր մոդել, կյանքի նպատակի նոր մոդել, և այդպես շարունակ, այդ մոդելի մեջ, այո, պիտի լինի նաև ներքին թշնամի, նախկինների ռեսուրսը սպառեցին, հիմա դրա դերում հանդես են գալիս արցախահայերը, և այն բլիթը պիտի լինի, չէ՞, որ դրանց հաղթելուց հետո, երբ որ մեզ ասում են պատրաստվեք ցուրտ ձմեռների, դրա այլ ընտրանքը պիտի լինի, որ այդ մեզ էներգետիկ դիվերսիֆիկացում կխոստանան, կխոստանան այն բարիքները, մի խոր այն ինչ մասին անցած խոստանում են, այդ ամեն ինչը խոստանում են, բայց խնդիրն այն է, որ հանրային մակարդակով այդ նոր արժեքների գեներացումը, և իրականությունն այն չի, որ այս իշխանությունները որպես այսպես կոչված հեղափոխականներ հին արժեքները ավիրում են, նորերն են կերտում, նրանք ոչինչ էլ չեն կերտում, նրանք ստեղծում են մակերեսային պսևդո արժեքներ կամ պսևդո գաղափարներ, որի ներքո իրականացնում են այն շատ պրագմատիկ քաղաքական նպատակները, որոնք գծագրվում են ենթադրյալ որևէ մայրաքաղաքում, որի մասին դու ասեցիր։ Դե նույնիսկ այստեղ նորություն չկա, է, անցած 20-րդ դարի, այդ 20-ական թվականների սկզբներին, 19-ը վերջին, ինչ էին ասում, ասում էին, թող համաշխարհային հեղափոխության ճիրաններում ողջակի զվի Հայաստանը, կարևորը, որ համաշխարհային, հա, պրոլետարիատը հաղթի, հիմա այդ նույն բանը այստեղ է, չէ, ասում են, թող խաղաղություն լինի տարածաշրջանում, թող բան դուրս մղվեն այստեղ, մենք դառնանք ժողովրդավարական, ոնց էր ձևակերպվել, ծաղկող, ծաղկուն անդամ, եթե նկատի ունես Բլինքենի ուղերձը, չէ, տարածաշրջանը Հայաստանը անունը չկա, որ դառնանք ժողովրդավարության ծաղկուն, այսպես տարածք,
բայց Հայաստանի հետ ինչ կլինի էական, չի այստեղ էլ մարդիկ կան, որ համարում են, դե հա, դե ինչ հայրենասիրություն է, ձեր հայրենասիրությունը սխալ է, հայրենիք չկա, կա հայաստանասիրություն, ասենք դե հայրենասիրությունը էլի ցավոք սրտի պետք է Նիկոլ Փաշինյանին հողում անենք, որովհետև այդ ծաղկուն ժողովրդավարության անդամ, ինչպես անվանում են Հայաստանին, այդ երկրում իրականում անձնիշխանություն է եւ ամեն ինչ հիմնված է մեկ անձի վրա, գուցե դա եւս տեխնոլոգիա է իրականում, բայց մեխայեր մեխանիկանով է, չա հանդես եկել իր նախկին հայրենասիրությունը, նա ասել էր, որ ես էլի սիրելու եմ հայրենիքը, բայց այլ սիրով, եւ այստեղ գուցե պիտի զգուշանալ, որովհետև այդ այլասիրությունը, սիրո տեսակի փոփոխությունը այս ժամանակներում հայտնի է ինչպես է կոչում, եւ գուցե կոպիտ հնչի, բայց ես տպավորություն ունեմ, որ Նիկոլ Փաշինյանը նոր տրանս հայրենասիրության մոդել է ներարկում հայ հասարակությանը, եւ զարմանալի զուգատիպությամբ դա տեղի ունեցավ գրեթե նույն օրերին, երբ հայտնի դարձավ, որ Հայաստանը առաջի անգամ այդ չակերտավոր հեղինակավոր մրցույթում անդամ է ունենալու։ Ես կարծում եմ պիտի զգուշանանք ամեն անգամ, երբ որ Նիկոլ Փաշինյան խոսում է հայրենասիրության մասին, մենք պիտի պատրաստվենք ամեն օր պայքարել հանուն Հայաստանի ինքնիշխանության, որովհետև Նիկոլ Փաշինյանի ամեն սիրո դրսևորումից հետո մի քիչ Հայաստանի տարածքն է պակասում, մի քիչ այդ քո ասած տեղարիք նեղարիքն է պակասում, մի քիչ ուրվագծվում է այն, թե որոնք են լինելու հետագա մեր այդ հայրենասիրության հետևանքները, վախենամ, թե Նիկոլ Փաշինյանը հետո էլ մի քիչ էլ մեղայականով հանդես գա, հետո ասի, այ ես առաջ ասում եի 29.743, բայց հո ես չեմ այդ օրինակ Սյունիքի միջանցքը, հո ես չեմ դրել շրջանառության մեջ, այդ իզնից առաջ կար, հիշում եք մեղրի փոխանակման տարբերակը, այ իրենք են մեղավոր, եւ այսպես, եւ հետո ասելու է, բա մեր սահմանադրության մեջ գրված է, չէ՞, սիրելի ժողովուրդ, որ Հայաստանում բոլորը օրենքի առջև հավասար են, անկախ կրոնական, ազգային պատկանելությունից եւ այլ եւ այլն, ըստ դրա էլ այ ադրբեջանցիները պիտի այդ սահմանադրությունը, հո ես չեմ գրել, ժողովուրդ ջան, դուք եք ընդունել, եւ իմիջալուց մենք առաջի հատվածում չխոսեցինք, երբ ես ասում եմ, որ սեպտեմբերի 21-ը բովանդակային իմաստով կեղծ կամ կիսատ կամ խեղված տոն է, պետք է խոսենք նաև նրա մասին, որ դրա պատճառը նաև անկախության հռչակագրի նկատմամբ գործող իշխանության վերաբերմունքն է։ Գիտենք, շատ են խոսել այդ մասին, որ ցանկանում են փոխել անկախության հռչակագիրը, բայց Հայաստանի Հանրապետությունը 91 թվականի սեպտեմբերի 21-ին անկախություն է հռչակել, հղում կատարելով անկախության հռչակագրին, այդ ժամանակ դեռևս սահմանադրություն չի եղել։ Հիմա, երբ ցանկանում են փոխել կամ վերացնել անկախության հռչակագիրը, փաստացի այսօր մենք զբաղված ենք ժամավաճառությամբ։ Եթե ես բովանդակային առումով խնդիրը որն է ի վերջո, այն աճը, որ Նիկոլ Փաշինյանը ասում է, մենք այս տարածքից դուրս ոչ մի շահ չունենք, մեզանից մի վախեց, մի անհանգստատ, ոչ մեկին չենք խանգարում։ Նորմալ կլիներ դա, եթե Հայաստանի հարևան երկրները նույնպես այդպես վարվեին։ Հայաստանի հարևան երկրից որևէ մեկը այդ նման բան հայտարարում է, չի հայտարարում, չէ՞։ Արմեն, ես մի փոքր ավելի սուր ասեմ, Նիկոլ Փաշինյանը իրականում ասում է, որ մեր շահերը տարածքի հետ կապ չունեն, դու ասում ես, նա ասում է, այս տարածքից դուր շահեր չունեն, չէ՞, ֆորմալ դա է ասում, բայց բովանդակային իմաստով նրա այդ հայրենասիրություն, այստեղ հաց եւ այլ եւ այլ, այսինքն այն գաղափարական քարերը, որ դնում են իր հայեցակարգի հիմքում, դրանից բխում է, որ տարածքը մեզ համար կարևոր չէ, այսինքն լայն առումով նա ասում է, մեր շահերը տարածքի հետ կապ չունեն, եթե մեր շահերը կապ ունեն առաջին հերթին հացի հետ, այդ հացը կարող է ստեղծվել ավելի փոքր տարածքում, ինչ որ ասում եմ, մեր պետությունը ինչի մասին է, որպեսզի ժողովուրդը ապրի բարեկեցիկ, ապրի, չգիտեմ, չէ, բառը ճիշտ ասա, լավ ապրուստ, ասում եմ, ժողովուրդը լավ ապրուստի իր այդ բոլոր ֆրազների մեջ պետություն բառը ջնջի փոխանգրի փող, եւ տեսնում ես, որ նույն բանն է ստացվում, այսինքն ինքը Հայաստան ասելով կամ ՀՀ ասելով դնում է այն ֆունկցիաները, որը իրականացնում է փողը, Հայաստան բառը փոխանում ես փող բառով, իր պատկերացում ամեն ինչ տեղը ընկնում։
որովհետև փողով կարելի է եւ լավ ապրուստ ունենալ եւ անվտանգություն կնել որևէ պահնորթական կազմակերպությունից, որին ցանկանում են։ Եվ պարտադիր չի էստեղ, պարտադիր չի էստեղ այս տարածքում։ Դրա համար ինքը դա է ասում, դրա համար ինքը անգամ անկախության ուղեր ասում է, այո, ասել է հարկ տալ դա, չէ՞, այսինքն փող ալնա պետության որպես իրենք իրենց այդ պարքեավճարները շարունակեն ստանալ եւ այլ եւ այլ ինքը իր համար սա եթե շատ կոպիտ ասեմ արոտավայր է իր իշխանության համար եւ ինքը ուզում է հասարակությանը համոզել որ ձեզ համար էլ արոտավայր առաջին հերթին եթե եթե արոտավայր է ուրեմն նրանք ստեղծում են բոլոր պայմանները որպեսզի կարմիր ցլերը այստեղ արածեն իրիսկ տերմինաբանությամբ, բայց դա եւս իմ կարծիքով պատահական չէ, այս ամեն ինչը։ Նայ, մենք խոսում ենք պետություն եւ խոսում ենք փող, նյութական եւ այլ եւ այլ։ Ինչու է օրինաչափ այն ինչ որ արվում է իշխանության կողմից, որ որովհետեւ բոլոր արժեքները, որ քարոզվում են, դրանք պետության հետ կապ չունեն։ Ինչպես դու ասացիր, փողը կամ լավ ապրուստը կամ երջանկությունը անունը կապ չունի։ Դրանք կյանքի անհատականացման մոդելներ են։ Հայրենիքը պետությունը, ինչպես էլ կանվանենք, անկախ ամեն ինչից, առանց պաթոսի, առանց լիրիկայի, դրանք ամեն դեպքում վերանձնային համահասարակական արժեքներ են, որոնց համար ներդրում է պետք, այո, դրանք ինստիտուտներ են, որոնք գիտակցելու համար անձը անհատը պետք է իր կաղապարից դուրս գա։ Հիմա իշխանությունն ասում է, չէ, պետք չի կաղապարից դուրս գալ, հակառակը, պետք է ամեն ինչ քաշել, դնել սեփական կաղապարի մեջ, այսինքն այս քարոշչությունը, որ կա, դրա վտանգային չի, որ դրանով կարող է քաղաքական որևէ դիվիդենդ ստանան, ընտրություն կազմակերպեն, հաղթեն, սրանք շատ ավելի երկարաժամկետ եւ շատ ավելի վտանգավոր ականներ են դնելու հայ հասարակության գիտակցության, ենթագիտակցության մեջ եւ դրա արդյունքները, հակառակ իմաստով արդյունքները կարող է արտահայտվեն 10, 15, 20 տարի հետո, եթե տաստված դեռևս հայկական պետություն եւ պետականություն գոյություն ունենա։ Մի քիչ շատ հորետեսական ստացվեց այս անկախության օրվան համահունչ չէր, ամեն դեպքում սա տոն է եւ կարեւոր տոն է, բայց այս տոն օրերի նման տոների կարևոր իմաստներից մեկն էլ այն է, որ մենք կարողանանք հասարակությունը կարողանա արժևորել դա ի վերջո, ինչի համար սա միայն կենասների, բարեմաղթանքների, ուրաների կամ ինչպես 21 թվականի սեպտեմբերի 21-ին են, չէ՞, իշխանությունները ասում Արցախը պատերազմից հետո սա վարվռուն գույնզգուն տոնի համար չի միայն, սա նաև պետության դերի, էության, խորքային բովանդակության գիտակցման առումով է կարևոր եւ կարծում եմ, այսինքն փող տպավորություն չստեղծվի, թե այս տոնական օրով մենք նստել այսպես մռայլ բաներ ենք ասում, մռայլ բաներ չենք ասում, կարծում եմ գոնե կարողանում ենք բարձրացնել այն հարցերը, որ պիտի առաջին հերթին հուզեն հասարակությանը, հա, լուծումներ չենք կարողանում առաջարկել, բայց գոնե այդ հարցադրումները բարձրացնել կարևոր է, հակառակ դեպքում իսկապես ստացվում է, որ հա, դեսա ընդհանրապես տարածք է, որտեղ հաց ընդեղ կա, տարած կփոքրանա, դե ոչ կարևոր հացը չկչանա, այդպես չի։ Համաձայն եմ, Արմեն, անկախ ամեն ինչից իհարկե պետք է բոլորի շնորհավորել այս մեր համար թիվ մեկ կարևորություն ունեցող տոնի համար եւ ցանկանալ, որ յուրաքանչյուրս մեր չափով անենք այնպես, որ սա դառնա նաեւ բովանդակային տոն, ու այստեղ հասարակությունը իսկապես մեծ անելիք ունի, որովհետև ենթադրենք իշխանությունը վատն է, քաղաքական ուժերը վատն են, բայց ի վերջո այս մոդելները հասարակությանն են առաջարկվում, եւ լավ քաղաքական ուժերով, վատ քաղաքական ուժերով հասարակության լռությունը կամ համաձայնությունը այստեղ նշանակում է ի վերջո, որ ժողովուրդը, հանրությունը ընդունում է այս հացի հայեցակարգը կամ հացակարգը, որովհետև հայեցակարգը մի քիչ
վերնյութական բաղադրիչներ ունեցող, հա, սուբստանցիա է, եւ հասարակությունը իր վարքագծով, որի դրսեւորումները շատ տարբեր կարող են լինել, ի վերջո պիտի պատասխանի, ընդունում է այս մոդելը, թե չի ընդունում։ Եթե ընդունում է, ուրեմն ամեն ինչ շատ ճիշտ է, եթե չի ընդունում եւ ի վերջո, եթե չի ընդունում, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում իր ուղերձով, պիտի ամեն օր պայքարի եւ ցույց տա, որ չի ընդունում, այսինքն պիտի ամեն օր պայքարի հանուն իրական անկախության, այսինքն պիտի ամեն օր պայքարի հանուն ավելի լավ պետություն ունենալու։ Ինչը ցավոք սրտի է, իշխանությունների օրոք հնարավոր չի։ Եվ երևի էլի տոնական օրվա խորհրդով այսօր այսքանով սահմանափակվենք, հույս ունենալով, որ այս հարցերի մասին գոնե մարդիկ կմտածեն, մտածելու դեպքում վստահաբար շատ ավելի խելացի եզրահանգումների կգան, քան մենք ենք կարողանում, շատ ավելի առարկայական քայլեր կարող են ուղենշել։ Եկող տարի այսօրը մենք այլ, բոլորովին այլ տրամադրությամբ կնշենք մեր անկախության օրը եւ շատ այլ ավելի տոնական բովանդակություն կունենան բոլոր այս կարգի խոսակցությունները։ Երևի այսօր այսքանով սահմանափակվենք, կհանդիպենք։ Ստեսություն։